Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը Ղազախստանում իրադարձությունների հետ կապված այսօր Ղազախստանի մարդու իրավունքների հանձնակատար Էլվիրա Ազիմովայի հետ քննարկել է հայ համայնքի իրավունքներին առնչվող հարցեր։ Արման Թաթոյանը նախորդ մի քանի օրերի ընթացքում ևս կապի մեջ է եղել Էլվիրա Ազիմովայի հետ, և Ղազախստանի գործընկերն այսօր տեղի ունեցած լրացուցիչ հեռախոսային խոսակցության ժամանակ նշել է, որ մեր հայրենակիցների հետ կապված հարցերը շարունակում են լինել Իրան միջական ուշադրության ներքո։ Պատրաստակամություն է հայտնել ցուցաբերելի արժեք աջակցություն անհրաժեշտ ցանկացած դեպքում։ Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը հեռախոսազրույցի ժամանակ ցավակցություն է հայտնել Ղազախստանի մարդու իրավունքների հանձնակատարին երկրում տեղի ունեցած իրադարձությունների ժամանակ զոհվածների համար։ Նյութի աղբյուր լրագիր է եմ։ Ադրբեջանական լրատվամիջոցներով տարածվող տեղեկությունները, որոնց համաձայն իբր ՊԲ-ի ստորաբաժանումներն ավտոմեքենայից կրակ են բացել ադրբեջանական դիրքերի ուղղությամբ, հերթական ապատեղեկատվությունն է և չի համապատասխանում իրականությանը։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարությունը։ Իրականում Արցախի Հանրապետության Մարտունու շրջանի Կարմիր շուկաբնակավայրի հարակից դիրքերից ադրբեջանցի զինծառայողները անկանոն կրակ են բացել գյուղի ուղղությամբ, ինչի հետևանքով այրվել է Մանկապարտեզի հարակից տարածքում կայանված քաղաքացիական անձին պատկանող ավտոմեքենան։ Նյութի աղբյուր լրագիր է ԵՄ։ Հայաստանը ՆԱՏՕ-ի դեմ հնարավոր պատերազմում։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության երկրների ղեկավարները հունվարի 10-ին տեսակոնֆերանս են անցկացրել, որը նախապատրաստել է ՀԱՊԿ-ի խորհրդի նախագահ Նիկոլ Փաշինյանը։ Նույն օրը սկսում են Ռուսաստան ԱՄՆ բանակցությունները, որոնցում պետք է քննարկվեն Ռուսաստանի իրավունքները հետխորհրդային տարածքում։ Մոսկվայի համար այս կարևոր գագաթնաժողովից առաջ Ռուսաստանը ՀԱՊԿ-ի անվան տակ զորք մտցրեց Ղազախստան, կարծես մատնանշելով այն կոալիցիան, որի գլխավորությամբ պայքարելու է ՆԱՏՕ-ի դեմ։ Մոսկվան չի բացառում, որ անվտանգության երաշխիքների շուրջ Ժնևում ԱՄՆ-ի հետ երկխոսությունը կարող է սահմանափակվել մեկ հանդիպումով։ ՌԻԱ Նովոստիին ասել է ՌԴ արտգործնախարար փոխ արտգործնախարար Սերգեյ Ռիապկովը, պատասխանելով հարցին, թե ինչ կլինի, եթե ԱՄՆ-ն Մոսկվայի մտահոգությունները քննարկելու պատրաստակամություն ցույց չտա։ Արճակատումը հասցվել է գագաթնակետին, իսկ պատերազմի հավանականությունը մեծանում է։ Հանդիպումից մի քանի օր առաջ ԱՄՆ-ում և ՆԱՏՕ-ում նրադաշնակիցները, այդ թվում Եվրամիությունում, կտրականապես հրաժարվեցին քննարկել Մոսկվայի վերջնագիրը։ ԱՄՆ-ը պետքարտուղար Բլինքենը անսովոր կոշտ էր։ Նա կասկածի տակ է դրել ՀԱՊԿ-ի զորքերը Ղազախստան մտցնելու օրինականությանը, ասել, որ երբ Ռուսաստանը մտնում է ինչ-որ մեկի տուն, ապա նրան այնտեղից հնարավոր չէ վտարել։ Հիշեցրել է, որ Ռուսաստանն է այլ ոչ թե ՆԱՏՕ-ն բռնակցել Ուկրաինայի, Վրաստանի տարածքները և զորքեր տեղակայել Մոլդովայում։ ՆԱՏՕ-ն և ԱՄՆ-ն հայտարարում են, որ մտադիր չեն քննարկել աշխարհն ազդեցության գոտիների բաժանելու հարցը։ Ներխուժումների շարքում ԱՄՆ-ը պետքարտուղարը չի հիշատակել հայկական Արցախը, որ Ռուսաստանը ի հեճուկս ԵԱՀԿ Մինսկի խմբի մանդատի զորք է մտցրել այնտեղ և խորհրդային քարտեզներով փորձում է դելիմիտացիա իրականացնել Հայաստանում։ Չի բացառվում, որ Բլինքենի մոռանալու պատճառն այն է, որ Պուտինը Փաշինյանին նշանակել է իր նվագախմբի առաջին սազանդար։ Հայաստանը հայտնվել է նոր Կարիբյան ճգնաժամի առաջնագծում։ Փաշինյանի անունը շոշափվում է Ղազախստան ՀԱՊԿ զորք ուղարկելու որոշման մասին բոլոր տեղեկություններում, թեև բոլորը հասկանում են, թե դա ում որոշումն է եղել։ Նրանք, ովքեր հիմա փորձում են արդարացնել Փաշինյանին, որ նա չի կարող դիմակայել Պուտինի ճնշմանը, կարդարացնեն Հայաստանի հավանական մասնակցությունը ՆԱՏՕ-ի հետ հնարավոր պատերազմին։ Նյութի աղբյուր լրագիր է ԵՄ։ Ղազախստանում միջազգային ահաբեկիչների ներգրավվածության վերաբերյալ տրամադրված տեղեկությունն առաջացնում է անհանգստություն և մտահոգություն։ Արմենպրեսի հաղորդմամբ ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության խորհրդի հունվարի 10-ին կայացած արտահերթ նիստում այս մասին նշել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ «Մենք շարունակում ենք բախվել նոր տիպի սպառնալիքների. Ղազախստանում առկա իրավիճակը առանձնահատուկ անհանգստություն և մտահոգություն է առաջացնում»։ Հաշվի առնելով միջազգային ահաբեկիչների ներգրավվածության վերաբերյալ տրամադրված տեղեկությունը, ոչ վաղ անցյալում մենք ինքներս բախվել ենք օտար երկրյա ահաբեկիչների խնդրին մեր տարածաշրջանում», ասաց Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի Հանրապետության վարչապետը հույս հայտնեց, որ ՀԱՊԿ-ի ջանքերը կնպաստեն կարճ ժամկետում Ղազախստանում բնականոն կյանքի վերականգնմանը։ Նիկոլ Փաշինյանն ընդգծեց, որ առանցքային առաջնահերթություններից է կազմակերպության ճգնաժամային իրավիճակներին արձագանքելու մեխանիզմների ամրապնդումը։
Դրանից ելնելով Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսքով, հապկի երկրներից ակնկալվում է համատեղ ջանքերի մեծացում հետագայում այդ մեխանիզմների կատարելագործման նպատակով. Նիստի արդյունքները ամփոփելով Նիկոլ Փաշինյանն ընդգծեց, որ արկա է բարձր մակարդակի փոխմբռնում կապված Ղազախստանի իրավիճակի հետ. Նրա խոսքով հապկի գործողությունները նպատակաուղված են Ղազախստանում իրավիճակի շուտափույթ կայունացման ու երկրի բնականոն կյանքի վերադարձին։ Նյութի աղբյուր Լրագիրը է։ Արաքել Մարտիկյանը նշանակվել է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը հրամանագիր է ստորագրել Արաքել Մարտիկյանին Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ նշանակելու մասին։ Նյութի աղբյուր Լրագիրը է։ Ղազախստանի ազգային անվտանգության կոմիտեի աշխատակիցները Հանրապետության մայրաքաղաքում գտել են գնդապետի դին, կատարվում է հետաքննություն։ Հունվարի 10-ին այդ մասին հայտնել է գերատեսչության մամուլի ծառայությունը, տեղեկացնում է Armen Press-ը։ 2022 թվականի հունվարի 10-ին Նուր Սուլթանում բնակության վայրի տան բակում հայտնաբերել են ազգային անվտանգության կոմիտեի գնդապետ Ազամատ Իբրայևի դին։ Սույն փաստը գրանցված է մինչ դատական հետաքննությունների միասնական գրանցամատյանում, ասված է հաղորդագրության մեջ։ Նյութի աղբյուր Լրագիրը է։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության գլխավոր քարտուղար Ստանիսլավ Զասն աշխատանքային այցով կմեկնի Ղազախստան։ Armen Press-ի հաղորդմամբ այս մասին Ստանիսլավ Զասը հայտնել է ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության խորհրդի հունվարի 10-ին կայացած արտահերտ նիստում։ Խաղաղապահ ուժերի գործունեությունը համակարգելու համար Ղազախստան է ուղարկվել օպերատիվ խումբ։ Տեղում իրավիճակին ծանոթանալու, հրամանատարության և Ղազախստանի ղեկավարության հետ հանդիպման համար վաղը մեկնում եմ Ղազախստան, նշեց Ստանիսլավ Զասը։ Նյութի աղբյուր Լրագիրը է։ ՀԱՊԿ-ի գագաթնաժողովի մասնակիցները 1 րոպե լռությամբ հարգեցին Ղազախստանում զոհված քաղաքացիների հիշատակը։ Ինչպես տեղեկացնում է Armen Press-ը, գագաթնաժողովի մեկնարկին նման առաջարկով հանդես եկավ ՀԱՊԿ-ի հավաքական անվտանգության խորհրդի նախագահ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Վարչապետը ներկայացրեց գագաթնաժողովի օրակարգը Ղազախստանում տիրող իրավիճակը և դրա կարգավորման միջոցների վերաբերյալ քննարկում։ Նյութի աղբյուր Լրագիրը է։ Երկրաշարժի հետևանքով փլուզվել է չինական մեծ պատի մի հատվածը։ Չինաստանի Ցինհայ նահանգում երկրաշարժի հետևանքով փլուզվել է չինական մեծ պատի մոտ 2 մետր տարածք, հայտնում է Global Times-ը։ Մշակույթային տեսարժան վայրերը զննելուց հետո իշխանությունները ավերածության վայրում տեղադրել են հենարաններ և սկսել վերանորոգման և վերականգնման աշխատանքները։ Չինական մեծ պարսպի փլուզված հատվածը թվագրվում է Մին կայսրության ժամանակներին 1368-1644 թվականներ։ Նյութի աղբյուր Լրագիրը է։